թող Աստուած զբաղեցնի առաջին տեղը։ Այսպիսով, յաճախ մենք աղմուկ ենք բարձրացնում մեր սեփական կրօնական քրիստոնէական կեանքում, եկեղեցում ինչ-որ բան անելով, փորձելով օգնել մարդկանց։ Մենք նրանց ասում ենք, թէ որքան կարեւոր է Յիսուսը մեր կեանքում, բայց նա իրականում առաջին տեղը չի զբաղեցնում մեր սրտում։ Երբեմն մեր Աստուածը կրօն եկեղեցի է, եւ ոչ թէ ինքը Յիսուսը։ Աստուած չի ցանկանում, որ ձեր եկեղեցական ծառայութիւնը լինի ձեր կեանքի թիւ 1 ծառայութիւնը։ Նա ինքն է ուզում լինել թիւ 1-ը։ Մի հեռացրու նրան, գործ մի արա Աստծո համար, ժամանակ չգտնելով նրան երկրպագելու համար։ Եթէ չես անում, ուրեմն խաբում ես ինքդ քեզ եւ Աստծուն։ Դուք կարող էք աշխատել Յիսուսի համար օրական 15 ժամ, բայց եթէ գոնէ 15 կամ 20 րոպե չծախսեք նրան անձամբ երկրպագելու համար, ինքներդ ձեզ խաբում էք։ Նա իրականում ձեզ համար թիւ 1-ը չէ։ Մենք պէտք է երկրպագենք Տիրոջը մեր ամբողջ սրտով։ Ղուկաս 10:27։ Սիրիր քո Տէր Աստծուն քո ամբողջ սրտով, քո ամբողջ հոգով, քո ամբողջ զօրութեամբ, քո ամբողջ մտքով, քո ընկերոջը՝ քո անձի պէս։ Շատ յաճախ մենք անցնում ենք Աստծո մօտով, երբ մեր կեանքը սպառվում է եկեղեցի յաճախելուց, Յիսուսի համար աշխատելուց, ինչը վշտացնում է նրա սիրտը։ Ես գիտեմ, որ դատաստանի օրը, մի օր մեզ դատելու են այն, ինչ մենք անում ենք։ Այնուամենայնիվ, շատ մարդիկ փորձում են սխալ ճանապարհով առաջ տանել Աստծո արքայութիւնը։ Նրանք դա անում են մտաւոր եւ աշխատանքային տեսանկիւնից։